Հորդանանի Հաշիմյան թագավորության թագավոր Աբդալ Ահ III-ը Հայաստանում է։ Այսօր մեկնարկել է գործարար համաժողով։ Էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյանի եւ Հորդանանի Հաշիմյան թագավորության արդյունաբերության առևտրի եւ մատակարարումների նախարարության միջև ստորագրվել է գործակցության հուշագիր։ Հայաստան-Հորդանան տնտեսական ցուցանիշները թեև մեծ չեն, բայց համաժողովն ուղղված է արտահանման ներկրման ծավալները մեծացնելուն, ասել է Էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյանը։ Մենք կարող ենք Հորդանանին հետաքրքրել հատկապես գյուղատնտեսությամբ, երկկողմ զբոսաշրջային նոր ուղղություններով, նշել է նախարարը։ 2000-ին մոտ Հորդանանից այցելողները չափազանց փոքր քանակ են, եւ մենք այդ հնարավորությունները ներկայացրել ենք մեր գործընկերներին, իրենք համաձայն են, որ մենք այդտեղ շատ անելիքներ ունենք։ Հորդանանի տնտեսությունը ունի առանձնահատուկ գիծ այն առումով, որ թեթև հագուստի, թեթև արտադրությունը, մասնավորապես հագուստի արտադրությունը զարգացած, մենք նույնպես ունենք զարգացող թեթև արտադրության բնագավառ, այդտեղ գուցե ոչ թե իրար արտադրանք առաջարկելու, այլ համատեղ ծրագրի իրականացնելու հնարավորություններ լինեն։ Շատ ուրախ եմ Հայաստան այցից համար Էկոնոմիկայի նախարարի հետ քննարկել ենք Հայև Հորդանանյան մասնավոր հատվածի հնարավոր գործակցությունը։ Գիտեմ, որ Հայաստանում զարգացած են տեղեկատվական տեխնոլոգիաները, նաև գործակցության հեռանկարներ եմ տեսնում զբոսաշրջության ոլորտում, հատկապես Հորդանանում կարող է հետաքրքրել Քրիստոսի մկրտության սրբավայրը։ Կառավարությունը պատրաստ է քննարկել նաիրիտում ներդրումային առաջարկները, դրա հետ մեկտեղ ստանալով համապատասխան երաշխիքներ, համաժողովին ասել է Էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյանը։ Նա նաև հավելել է, որ կարող են նշել հնարավոր գործարքի մոտավոր արժեքը։ Կառավարությունը բոլոր նման դեպքերում, եթե լինի այնպիսի առաջարկ ներդրումային, որը իր երկարաժամկետ կայունության հարցում երաշխիքներ է պարունակում, պատրաստ է քննարկել իհարկե այո։ Անկախ գումարի չափից նախ պետք է գնահատվի դրա տեխնիկական իրագործելիության հարցը։ Բոլոր նման դեպքերում հիմնավորվածությունը տեխնիկատնտեսական է, այսինքն պետք է հաշվարկները նախ հիմնավորեն դրա տեխնիկական իրագործելիությունը, հետո նաև ֆինանսական հիմնավորումները։ Փոխվարչապետ Տիգրան Ավինյանն ընդունել է Երևանում Եվրոպայի խորհրդի գրասենյակի ղեկավար Նատալիա Վուտովային։ Ավինյանը նշել է, որ Եվրոպայի խորհուրդը Հայաստանի առանցքային գործընկերներից է ժողովրդավարության, մարդու իրավունքների պաշտպանության, օրենքի գերակայության արժեքները առաջ մղելու հարցում։ Առավոտյան բողոքի ակցիան իրականացրել Երևանում 11 երթուղի սպասարկող երթուղայինների վարորդները։ Գործադուլի պատճառը ցածր աշխատավարձն է, աշխատանքային ոչ բարվոք պայմանները։ Վարորդների օրվա պլանը թանկացրել են 1500 դրամով, դարձնելով 27700 դրամ։ Երևանի քաղաքապետարանի տրանսպորտի վարչության պետի պաշտոնակատար Էդգար Գալստյանը խնդիրը քննարկել է պարկի տնօրինության հետ։ Մոտ 3 ժամ գործադուլից հետո վարորդները դուրս են եկել երթուղի, պայմանով, որ մեկ շաբաթում քաղաքապետարանը խնդրին լուծում տա։ Հակառակ դեպքում գործադուլեն անելու արդեն կառավարության շենքի դիմաց։ Ենք մնում ամսական 100,000 պարկեր ենք մնում, որից 2,000-3,000 վեկակոպիտ ասած վեկալելով, տունը հացի փոխտալով, յոլա գնալով։ Մենք այսօր չենք կարում այդ գումարը հանենք, ուղեգրերը սաղ կարմրած է, հունվար, փետրվար ամիսները, հեստա նորից գգա ամառը, նորից նույն վիճակը, մոտիկացեք քաղաքային տրանսպորտին ճիշտ։ Մալատիա Սեբաստիա վարչական շրջանի հարավարևմտյան թաղամասի բնակիչները բողոքի ակցիային իրականացրել ճանապարհի կառուցման դեմ։ Քաղաքապետարանը սկսել է քանդել այն շինությունները, որոնց համար փոխհատուցում են ստացել բնակիչները։ Բնակիչներից մեկը պնդել է, որ չի ստացել փոխհատուցում, որի քանդման համար պայմանագիր է կնքել կառուցապատողի հետ։ Մեր պահանջը այն է եղել, որ խնդրում ենք այս ճանապարհը կամ հերբացրեք, կամ մի հատ այնս ճանապարհ տվեք, որ մեզի հարմար լինի, բայց մեզի հարմար չէ ճանապարհը։ Դեռևս 16-17 թվականներին Ասիական զարգացման բանկի հետ համատեղ իրականացվող ծրագրի շրջանակներում փոխհատուցում է տրամադրվել մեր հետևում գտնվող ավտոտնակների տարածքների եւ հենց բուն ավտոտնակների համար տրվել է այն սկզբունքով, որ բնակիչը օգտագործողը հնանավորինս մեծ արժեքի փոխհատուցում ստանա, այսինքն եթե տարածքը սեփականության իրավունքով է պատկանում բնակչին, այդ տարածքի համար տրվել է 115% չափով փոխհատուցում։ Պաշտպանդամություն ունեցող անձինք և կենսաթոշակառուներն այսուհետև ավելի ակտիվ մշակութային կյանք վարելու հնարավորություն կունենան։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության հետ հուշագիր է ստորագրել, որը նշված խմբերի անձանց հնարավորություն է տալու տարին 3 անգամ անվճար այցելել յուրաքանչյուր թատրոն և ամիսը 2 անգամ թանգարաններ։ Նման հաշվարկներով ստացվում է, որ հաշվանդամություն ունեցող անձինք և կենսաթոշակառուները հնարավորություն կունենան տարվա ընթացքում գրեթե ամեն օր անվճար այցելել թանգարան և 48 անգամ ներկայացում դիտել։ Մենք պարզեցրել ենք ընթացակարգերը, այսինքն այլևս սոցիալական տարածքային ծառայություններ մոտենալու, տոմսեր վերցնելու անհրաժեշտություն չկա, պարզապես պետք է
քաղաքացին անձնագրով մոտենա տվյալ մշակութային օջախ, եւ եթե անհրաժեշտություն կա նաեւ հաշմանդամությունը փաստող փաստաթուղթ ներկայացնի։ Մենք առավելագույնս շատ խմբերի ներգրավվածության ծրագիր ենք իրականացնում եւ նաեւ բյուջետային միջոցների հաշվին իրականացրել ենք նման ծրագրեր։ Հիմա արդեն մեր ՊՕԱԿ-ները, մեր մշակութային օջախները պատրաստականություն են հայտնել հյուրընկալելու կենսաթոշակային տարիքի մեր հայրենակիցներին։ Կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ այսօր ամերիկյան դոլարն արժեցել է 478 դրամ 98 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 524 դրամ 48 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 7 դրամ 49 լումա։